Ողջույն, ներկայացնում ենք այսօրվա մամուլի տեսությունը։ Ժողովուրդ օրաթերթի տեղեկություններով հակակոռուպցիոն դատարանը ծանոցում կուղարկի առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանին, որպեսզի վերջինս ներկայանա հակակոռուպցիոն դատարան և ցուցմունք տա, իսկ թե որ քրեական գործով կարդացեք ժողովուրդ օրաթերթի այսօրվա համարում կամ Արմնուրեյեմ կայքում։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորների ջանքերով գործող պաշտոնյաները լքում են համակարգը սեպտեմբերի 26-ին հրաժարական տվեց արդարադատության փոխնախարար Սիլվարդ Գևորքյանը, իսկ 3 հրաժարական տվեց արդարադատության նախարար Գրիգոր Մինասյանը, եւ դատելով իրավիճակից հաջորդ պաշտոնյան քրեակատարողական ծառայության պետ Անբակում Գրիգորյանն է լինելու։ Իսկ թե ինչու Անբակում Գրիգորյանը, կարդացեք ժողովուրդ օրաթերթի այսօրվա համարում կամ Արմնուրեյեմ կայքում։ 2018 թվականի օգոստոսի 17-ին Հանրապետության հրապարակում կայացած հանրահավաքի ժամանակ Նիկոլ Փաշինյանը հայտարարել էր, որ կառավարությունը, ինչպես ձևավորվել է հրապարակում, կառավարությունը սրանից հետո հաշվետու է լինելու հրապարակին և բազմաթիվ որոշումներ ժողովուրդը պետք է կայացնի հանրաքվեներով, սակայն Նիկոլ Փաշինյանը տոտալ խաբել է։ Իսկ թե ինչու է Փաշինյանը խաբել հերթական անգամ, կարդացեք ժողովուրդ օրաթերթի այսօրվա համարում կամ Արմլուրեյեմ կայքում։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Արփի Դավոյանը, ով աչքի է ընկնում ուժային կառույցների ղեկավարների նկատմամբ հատուկ ուշադրությամբ, 2023 թվականի եկամուտների անշարժույթի շահերի և ծախսերի հայտարարգիրը ներկայացրել է 2024 թվականի մայիսի 30-ին, որտեղ պատգամավոր անշարժույթ չի հայտարարագրել։ Իսկ թե ինչքան է կազմել Արփի Դավոյանի հաշվետու տարվա եկամուտը, կարդացեք ժողովուրդ օրաթերթի այսօրվա համարում կամ Արմնուրեյեմ կայքում։ Ազգային ժողովի աշխատակազմի ղեկավար Դավիթ Առաքելյանին մտերիմ միջավայրում ձուկ մականվամբ են դիմում։ Ժողովուրդ օրաթերթը գրավոր հարցմամբ դիմեց Դավիթ Առաքելյանին, պարզելու ինչու են նրան այդպես բնորոշում, ում կողմից է տրվել մականունը, իսկ ինչ են պատասխանել ազգային ժողովից, կարդացեք ժողովուրդ օրաթերթի այսօրվա համարում կամ Արմնուրեյեմ կայքում։ Այսօրվա համար այսքանը, կհանդիպենք վաղը։